Հայ եւ թուրք ուսանողները համաձայնագիր են ստորագրել, ըստ որի այսուհետ համագործակցելու են ուսանողների հետ կապված բոլոր հարցերում։ Քաղաքական ենթատեքստ չունեցող պայմանագիրը ուժի մեջ կմտնի միայն մայիսին կայանալիք ընդհանուր ժողովի նիստից հետո։ Միայն 75% կողմ ձայներից հետո այն կդառնա պաշտոնական։ Հայ եւ թուրք ուսանողների հանդիպման առաջացած խնդիրների ու քննարկումների մասին Տաթևիկ Աբրահամյանի ռեպորտաժում։ Հայ եւ թուրք ուսանողները հունվարի 21-ին Ստամբուլում 3 կետից բաղկացած համաձայնագիր նախաստորագրեցին, սկիզբ դնելով երկու երկրների ուսանողական միությունների հետագա համագործակցությանը։ Նախաձեռնությունը Հայաստանի ուսանողների ազգային ասոցիացիայի կողմից էր։ Փոխնախագահ Սարգիս Ասատրյանցը վստահեցնում է, իրենք քաղաքական ենթատեքստ չունեն, համագործակցելու են Թուրքիայի ուսանողների հետ այնպես, ինչպես կհամագործակցեին օրինակ Ռուսաստանի կամ Ֆրանսիայի հետ։ Չենք գնում թուրքական ուսանողական միության հետ աշխատելու, որովհետև նրանք թուրք են, մենք ունենք պատմական խնդիրներ, ունենք ցեղասպանության խնդիր եւ չենք գնում այս հարցերով աշխատելու։ Մեր նպատակը ուսանողների շահերի ներկայացումը, պաշտպանումը կրթական, տնտեսական, սոցիալական, մշակութային ոլորտներում, ինչպես ազգային, այնպես էլ միջազգային մակարդակներում, հետեւաբար թուրքական ուսանողական միության հետ աշխատանքը որպես տարածաշրջանային ուսանողական միություն կարևոր է եվրոպական ուսանողական ընտանիքի հետ համատեղ Բոլոնիայի գործընթացում։ Համաձայնագիրը 3 կետից է, ըստ առաջին կետի իրենք աշխատելու են ուսանողների շահերը պաշտպանելու համար, երկրորդով Բոլոնիայի գործընթացի շրջանակներում կրթության որակի բարձրացման եւ ուսանողներին հուզող խնդիրների լուծման ուղղություններով, իսկ երրորդ կետով հաստատում են, որ իրենք համագործակցության մեջ անկախ են լինելու եւ բացառելու են այլ ուժերի ազդեցությունը։ Սարգիս Ասատրյանցը վստահեցնում է, վերջին կետն առաջարկել է Թուրքիայի ուսանողությունը, այդ կերպ նրանք ցանկացել են խուսափել ազգայնականների այն մեղադրանքներից, թե ինչու Ադրբեջանը չի մասնակցում եւ չի քննարկում այդ հարցերը։ Իրենք հենց սկզբից դնում են Ֆրանսիան, Ռուսաստանը, Ադրբեջանը չազդեն մեր հարաբերություններում, հետս հետ է քննարկումների արդյունքում մենք բավական երկար բանակցություններ ենք ունեցել։ Իրանք ավելի անկեղծացան, որ խնդիրը Ֆրանսիան չէ, խնդիրը Ռուսաստանը չէ։ Դուք շատ ավելի ազատ եք այդ հարցերում, բայց մենք ունենք ազգայնականներ, իրանք էին նշում, որոնք մեզ կարողա ամեն օր ասեն ինչու Ադրբեջանը չկա, ինչու Ադրբեջանի կարծիքը հաշվի չեք առել այս հարցերում, իսկ իրենք չէին ուզում, որ իրենց մեղադրեն կամ իրենց ասեն Ադրբեջանին եւս բերեք։ Ասոցիացիայի միջազգային հարաբերությունների պատասխանատու Սերգեյը նշում է, որ իրենք Թուրքիայի ուսանողական խորհրդարանի հետ դեռ վաղուց էին նամակագրական կապի մեջ, նույնիսկ նրանց հրավիրել են Հայաստան, բայց վերջիններս ինչ-ինչ պատճառներով հետաձգել են այդ այցը, բայց ի վերջո կատարվեց այն, ինչ նախապես պլանավորված էր։ Դրանից հետո հանդիպեցինք Թուրքիայի ուսանողական խորհրդարանի ներկայացուցիչների հետ Մալտայում, որտեղ ընթանում էր 63-րդ Եվրոպական ուսանողական միության կառավարման խորհուրդը եւ հարաբերությունները այնտեղ սկսվեց անձնական, այնուհետեւ նրանք այց ունեցան Հայաստան, Թուրքիայի ուսանողական խորհրդարանը իրենց պատվիրակներով 3 անդամներով այց ունեցան Երևան։ Հենց այցի շրջանակներում էլ այնքան մտերմացան, որ համաձայնագիր ստորագրելու որոշում կայացրեցին։ Երկու երկրների ուսանողները որոշեցին հաջորդ հանդիպումը կազմակերպել Թուրքիայի Ստամբուլ քաղաքում։ Այսպիսով, Հայաստանի ուսանողների ազգային ասոցիացիայի 5 հոգանոց թիմը հունվարի 17-ին մեկնեց Ստամբուլ, որտեղ էլ նախաստորագրեց համաձայնագիրը։ Սերգեյը նկատել է, չնայած այնտեղ չխոսվեց ցեղասպանության մասին, բայց բոլորն էին քաջատեղյակ կատարված ոճրագործության մասին։ Դրա վառապացույցն էր ավելի քան 5 ժամ տևած քայլերթը, որը նվիրված էր ստամբուլահայ մտավորական լրագրող Հրանտ Դինկի մահվան 6-րդ տարելիցին։ Սա քայլ է երկու երկրների հարաբերությունների հետագա բարելավման համար եւ այլն, գրել էին երիտասարդ քաղաքական գործիչներ, միգուցե այս երիտասարդները հետագայում կդառնան պետության ղեկավարներ, նրանցից դեսպաններ կդառնան։ Սրանք հատվածներ են Թուրքիայի մամուլից։ Հայաստանի ուսանողների ազգային ասոցիացիայի հասարակության հետ կապերի պատասխանատու թուրքագետ Տաթևիկ Սարգսյանն ամեն օր կարդում է թուրքական մամուլն ու զայրանում։ Իրենց հանդիպումը թուրք ուսանողների հետ ամբողջովին քաղաքականացված է, թեև չի զարմանում։ Դեռ հարցազրույցներ տալիս էր նման բանակընկալում։ Մենք սպասում էինք նման բանի, քանի որ հենց լրագրողների հետ հարցազրույցի ժամանակ հարցերը գնում էին քաղաքական թեմաներով եւ մենք ուղում էինք մտցնում հարցի մեջ, ասում էինք, որ սա ոչ թե երկու պետությունների հարաբերությունների բարելավման եւ քաղաքական ինչ-որ նպատակներ ունի, այլ զուտ ուսանողական միությունների համագործակցություն է։
Իսկ թե ինչպիսին է հայ հասարակության կարծիքը, Տաթևիկը չի կարող ասել, քանի որ հայաստանյան մամուլը չգիտես ինչու լռում է, հետևաբար բնակչությունն էլ չգիտի այդ մասին։ Նախաստորագրությունը կդառնա պաշտոնական, թե ոչ նախաձեռնողները դեռ չեն կարող ասել, կքննարկվի այն մայիսին կայանալիք ընդհանուր ժողովի նիստում, որին ներկա կլինեն ուսանողներ բարձրագույն բոլոր հաստատություններից։ Միայն 75% կողմ ձայնից հետո այն կդառնա պաշտոնական։ Հայաստանի ուսանողների ազգային ասոցիացիան որոշել է, անկախ որոշումից իրենք կպահպանեն կապը թուրք ուսանողների հետ եւ թեկուզ այլ ծրագրի շրջանակներում կկազմակերպեն տարբեր միջոցառումներ։ Տաթևիկ Աբրահամյան, Սեյրան Վանցյան, Երևան լրատու։